Պարոն Փաշինյան, դեկտեմբերի 1-ին Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ Պրահայում Ալիևի հետ եվրոպական միջնորդությամբ հայտարարության մեջ հղում անելով Ալմատիի հռչակագրին, դուք Ալիևի հետ փաստացի համաձայնեցրել եք, թե ինչպես պետք է մոտենալ կարգավիճակի հարցին։ Այսինքն, Լավրովի մեկնաբանությամբ դուք ընդունել եք Արցախը Ադրբեջանի կազմում։ Հարցս հետևյալն է. դուք համաձայնություն տվել եք, ընդունել եք, որ Արցախը ի վերջո պիտի լինի Ադրբեջանի կազմում խաղաղության ինչ-որ պայմանագրով կամ որևէ այլ տարբերակով։ Շնորհակալ եմ։ Ես հետևյալը կասեմ, որ այնտեղ կա պայմանավորվածության արձանագրում, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմատիի հռչակագրի հիման վրա, եւ բայց մեր մտահոգությունը այն է, որ Ադրբեջանի նախագահը վերջին շրջանում անդադար ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ենթադրում եմ, հղվելով Պրագայի փաստաթղթին, բայց չի ասում, որ Ադրբեջանն էլ ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եվ այստեղ ավելի կարևոր է նախ այդ հարցում պարզաբանում մտցնել. Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, եթե այո, Հայաստանի Հանրապետությունն էլ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մնացած հատվածների վերաբերյալ Ղարաբաղի հարցի կարգավորման բանաձևերի մասին ես խոսել եմ 2022 թվականի ապրիլի 13-ին ազգային ժողովում ունեցած իմ ելույթում եւ մնացած հրապարակային ելույթներում։ Մենք պետք է մի հարցում կողմնորոշվենք։ Արդյոք մենք որոշում ենք, որ միջազգային հանրության դեմ կռիվ ենք տալիս, այսինքն պատերազմ ենք հայտարարում միջազգային հանրությանը։ Մենք այսօր տեսնում ենք աշխարհում ինչ է կատարվում, եւ նաեւ Ուկրաինայի բանի դիրույթում, իրադարձությունների դիրույթում շատ մեծ պայքար է գնում նոր աշխարհակարգի վերաբերյալ։ Եվ այդ նոր աշխարհակարգում մենք չենք կարող Հայաստանի Հանրապետությունը դնել զոհասեղանի վրա։ Չենք կարող ուղղակի։ Շնորհակալ։ Ես արդեն ասացի, որ աշխարհում չկա եւ չի եղել մի երկիր, որ Լեռնային Ղարաբաղը չճանաչի որպես Ադրբեջանի մաս։ Չկա եւ չի եղել։ Եվ մենք ունենք ընտրություն։ Մենք ունենք ընտրություն դասավորվել միջազգային զարգացումների տրամաբանության մեջ, թե հակառակ է տրամաբանության, երկուսն էլ ընտրությունն է, բայց երկու ընտրություններ ունի իր արդյունքը կամ եւ կամ հետևանքը։ Եվ մեր ընտրությունը պետք է լինի դրա մեջ։ Մենք ընտրում ենք խաղաղության օրակարգ, բայց դա չի նշանակում, որ մենք խաչ ենք քաշում Լեռնային Ղարաբաղի, մեր հայրենակիցների, իրավունքների եւ անվտանգության հարցերի վրա։ Դրանք շատ կարեւոր հարց են եւ այդ հարցերը պետք է հասցեագրվեն։ Բայց այդ հարցերի հասցեագրման թիվ մեկ շահառում պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իր ներկայացուցիչների միջոցով։